Առողջապահության նախարարի հրամանով սույն թվականի սեպտեմբերի 1-ից ուսումնական հաստատությունները կարող էին մանավազան մի քիչ բարձր եթե կարելի Ահա ուսումնական հաստատությունները կարող էին հրաժարվել օրումեջ գնալու ռեժիմից եթե դպրոցում 10%-ից ավելի չեր լինի COVID վարակվածների թիվը Սեպտեմբերի 1-ից անցել է 2 շաբաթ ունենք արդյոք տվյալներ թե քանի դպրոցում է COVID պատկերը մտահոգիչ եւ արդյոք չեք պատրաստվում անցնել փոքր սահմանափակման օրումեջ անցնելու ռեժիմին Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը Տիկին Ավանեսյան համեցեք խնդրեմ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, մենք բոլոր սահմանափակումները կիրառում ենք ըստ անհրաժեշտության եւ ըստ հակահամաճարակային իրավիճակի։ Եվ երբ որ պետք է որոշում կայացնենք, արդյոք դպրոցները բացվեն, արդյոք ինչպես աշխատեն, ծանր ու թեթև անելով բոլոր հանգամանքները, հասկանալով, որ կրթական պրոցեսները չեն կարող տարիներով հետաձգվել եւ խաթարվել, Ընդունվեց որոշում, որ դպրոցները կվերաբացվեն, կաշխատեն պահպանելով հակահամաճարակային կանոնները, դրանք են դիմակներ, ձեռքերի հաճախ ախտահանում, դասասենյակների օդափոխություն եւ այլն եւ այլն։ Բայց իհարկե, ինչպես ասացիք, մենք ընթացքում իրականացնում ենք մոնիտորինգային աշխատանքներ եւ եթե զգանք որևէ կոնկրետ դպրոցում COVID-ի հիվանդացության տոկոսը մինչև անգամ 10%-ը մտահոգիչ է, ապա կձեռնարկենք միջոցառումներ հենց տվյալ դպրոցում չխաթարելով ողջ հանրապետության կրթական գործընթացը։ Այսքանը։ Արձագանք։ Շնորհակալ եմ, այսինքն այս պահին մոնիտորինգ արված չունենք 10% շեմը գերազանցումը կամ հասել ենք այդ 10% շեմին, թե ոչ, ոչ մի պատկեր չունենք։ Մոնիտորինգը իրականացվում է մշտապես եւ դա չի վերաբերվում միայն COVID հիվանդացության աստիճանին, այլ ընդհանրապես սուր շնչառական հիվանդությունների առումով, ասում են, որ այս պահին արձանագրված մտահոգիչ ցուցանիշ երեխաների շրջանում, կոնկրետ դպրոցի շրջանակներում չունենք։ Երբ որ կունենանք, այդ դեպքում արդեն մեր սահմանափակող միջոցները կկիրառենք կոնկրետ դպրոցի նկատմամբ, փորձելով կարճաժամկետ ձևով զսպել հոսքը երեխաների, կրթական պրոցեսների եւ նորից եմ կրկնում չխաթարել ողջ հանրապետությունով կրթական պրոցեսները։